Infocom-ի ԴիջիԹեքյան տաղավարում հյուրընկալել ենք դասավանդիր Հայաստան կրթական հիմնադրամի հիմնադիր և ղեկավար Լարիսա Հովհաննիսյանին։ Շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Դասավանդիր Հայաստանը հայկական մի շարք ՏՏ առաջատար ընկերությունների հետ սկսել է Tech4Armenia ծրագիրը։ Կպատմեք ծրագիրը ինչից առաջացավ ծրագրի գաղափարը ու որոնք են դրա առաջնահերթությունները։ Կարծում եմ արդեն ամեն մեկը Հայաստանում գիտի, բայց Հայաստանում մեր դպրոցներում եւ Արցախում կա շատ մեծ ուսուցիչների պակաս ու իրենք բնագիտական առարկաներում են սովորաբար, մոտ 40-45%-ը 700 թափուր տեղերից հենց բնագիտական առարկաներն են ու մենք երկար ժամանակ արդեն 10 տարի հիմնադրամը կա, մենք հավաքագրում ենք տարբեր մասնագետներին, ուղարկում ենք աշխատել դպրոցներ տարբեր համայնքներում ու միշտ տեսել ենք, որ դպրոցներում հենց բնագիտական առարկաների մեծ պակաս կա, փորձել ենք երկար ժամանակ տարբեր ոլորտներից մարդկանց բերել դեպի դասարան, բայց երևի պատկերացնում եք, որ շատ դժվար է, որտեվ ՏՏ ոլորտի հետ ենք մրցակցում, դրա համար մենք որոշեցինք այլ չմրցակցել ՏՏ ոլորտի հետ, այլ աշխատել ՏՏ ոլորտի հետ և առաջարկեցինք տարբեր կազմակերպություններին, որպեսզի իրենց աշխատողները, որոնք ուզում են ինչ-որ նոր բան իրենց կյանքում, պահպանեն իրենց գործը ՏՏ ոլորտում, կազմակերպությունում, բայց զուգահեռ անցնեն մեր ծրագրով և տեղափոխվեն գյուղ, աշխատեն այնտեղ որպես բնագիտական ինչ-որ առարկայի ուսուցիչ, ելի 2 տարով։ Սկզբից տարբեր արձագանքներ ենք ստացել ՏՏ ոլորտից, բայց սկսեցինք մի քանի կազմակերպության հետ, որոնք հասկանում են, թե մենք ինչ ենք ուզում անենք և շատ ցավում են, ոնց որ Հայաստանի համար, Արցախի համար և հասկանում են, որ սա երկրի համար ինչ-որ գաղափար է։ Այս տարի արդեն անցյալ սեպտեմբերից մենք սկսեցինք Tech4Armenia-ի ծրագիրը Render Forest-ի հետ, ունենք մեկ ուսուցիչ պիլոտային, ով անցնում է մեր ծրագրով, և այս տարի ևս մի քանի հոգի դեռ ընտրության փուլում են գտնվում, բայց մի քանի հոգի էլի այս ծրագրով կանցնի, ու դենց գնալով մենք հասկանում ենք, որ միշտ փոքրուց ենք սկսում, մենք կմեծացնենք այդ ոնց որ cohort-ը, հա, այս սերունդը Tech4Armenia-ի, երբ որ Tech4Armenia-ն սկսվում էր, դասանդիր Հայաստանը սկսվում էր 10 տարի առաջ, մենք 14 հոգով սկսեցինք, հասկանում ենք, որ ժամանակ է պետք, և բայց ամեն ինչ կլինի ժամանակին, և այսպես։ Ասացիք, որ սկզբնական շրջանում համագործակցությունը տեխնոլոգիական համայնքի հետ այդքան էլ հեշտ չի ստացվել, իսկ ինչ փուլում եք հիմա։ Հիմա գաղափարական մակարդակով ինձ թվում է բավականին շատ ընկերություններ կան, որոնք համամիտ են մեզ հետ ու ուզում են իրանց լուման ինչ-որ ձևով ներդրեն երկրի ապագայի մեջ։ Մենք նաև ունենք շատ կազմակերպություններ, որոնք իրենց ինչ-որ ակադեմիաներ են բացում համայնքներում ու արդեն այդ ուղղությամբ երկար ժամանակ մտածում են, մենք ուղղակի հիմա առաջարկում ենք ինչ-որ սիներգիա ստեղծել իրենց արդեն արած գործի հիմա վրա, բայց նաև կան կազմակերպություններ, որոնք ընդհանրապես երկրի մասին չեն մտածում, ապագայի մասին չեն մտածում, մտածում են փողի մասին, մտածում են, որ մտածել երեխաների մասին կամ ապագայի մասին իրենց ոնց որ պարտավորությունը չէ, և բաց մեզ դա ասում են, որը ես համաձայն չեմ դրա հետ, բայց նաև շնորհակալ եմ, որ բաց խոսում, ոնց որ ասում են նրա մասին, որ մենք էլ ոնց որ իրոք ստեղծենք մի համայնք, որը համամիտ է ու ոնց որ մենք միասին ենք մտածում այս գաղափարի մասին։
Եթե ընկերություններից անցնենք անհատներին, ինչ եք կարծում, հենց անհատների աշխատակիցների մակարդակում կա այդ հետաքրքրությունը ծրագրին դիմելու կամ արդյոք ինչ-որ նոր բան սովորելու, նոր ոլորտում իրենց փորձելու? Այո, կա, ու նամանավ մենք դա տեսնում ենք Gen Z-ի մեջ, այս սերունդը իրոք շատ տարբերվում է, ինձ թվում է մի քիչ մենք գուցե միջևերջ չենք հասկացել այս սերունդը, մտածում ենք, որ իրանք ինչ-որ անթատ ինչ-որ նոր բան են ուզում, անթատ ինչ-որ մի տեղից ուրիշ տեղ են գնում աշխատել և իրենց attention-ը, հա, իրենց ուշադրությունը բականին արագ է փոխվում մի բանից մյուսը, բայց մենք նաև, գուցե դա այդպես է, բայց մենք նաև հասկացել ենք, որ այս սերունդը ուզում է ինչ-որ լավ բան անի երկրի համար, աշխարհի համար, իրենք շատ են մտածում իրենց purpose, նպատակ, բայց նաև թե իրենք ինչ են ծնվել և ինչ պետք է անեն այս աշխարհում, հա, իրենց կյանքի ընթացքում, մենք տեսնում ենք, որ այս սերունդը նաև դրա մասին է մտածում ու շատ անգամ իրենք փոփոխություններ են ման գալիս, որտեվ իրենք միջև վերջ այդ բանը չեն ստանում, օրինակ, ինչ-որ կարպարացայում կամ ինչ-որ մեծ կամպանիայում և ուզում են ինչ-որ դուրս նայեն, ինչ-որ ուրիշ բան զգան, ստանան և այլն։ Դրա համար մենք այս երկու տարվա ծրագրով կարծում եմ առաջարկում ենք բավականին հետաքրքիր մի ծրագիր, մի կյանքի ոնց որ փուլ, որը համ թույլ է տալիս, որ իրանք շարունակեն աշխատել հենց իրենց ոնց որ ընտրած, հա, սեկտորում, բայց նաև անեն ինչ-որ լավ բան երկրի և աշխարհի համար, և դա անեն էլի զուգահեռ, այսինքն ոչ մի տեղ այդ FOMO-ն, հա, fear of missing out-ը չլինի իրանց մոտ։ Քանի որ նշեցիք, որ այս փուլում դեռ քիչ շահառուներ ունեք, կան արդեն ընտրված համայնքներ կամ որ համայնքների վրա է նախնական փուլում ավելի շատ ուշադրություն դարձվելու, քանի որ դեռ քիչ են մասնակիցները։ Մասնակիցները քիչ են, համայնքները մենք բայց շատանում են, այսինքն այդ անպայման շեշտ ուզում եմ դնել, որտեղ մենք նաև շատ խիստ ընտրություն ունենք, շատերը դիմում են, բայց մենք գուցե իրենց չենք ընտրում, այսինքն մոտ 7-10% նա անցնում դիմորդների, մեզ համար ավելի շատ կարևոր է, որ մենք ճիշտ մարկանց բերենք դեպի այս աշխատանք, որտեղ ինքը շատ կարևոր աշխատանք է, երեխաների հետ են աշխատում, բայց համայնքների համար մենք տենց չենք ընտրում, մենք արդեն շարունակական համագործակցում ենք տարբեր դպրոցների հետ համայնքներում և աշխատում ենք իրենց հետ, որպեսզի հասկանանք ինչ տիպի ուսուցիչ է իրանց պետք օրինակ, ու ինչպես ասացի, համարյա ամեն մեր դպրոցում 150 համայնքում ենք մենք աշխատում 30 քանի հազար երեխայի հետ, համարյա ամեն համայնքում բնագիտական առարկաների պակաս կա, դրա համար ընտրությունը շատ մեծ է ու մենք աշխատում ենք մեր արդեն ընտրած ընտրյալների հետ, որպեսզի իրենք ուղղվեն հենց այդ համայնք, որտեղ իրենց սպասում են ու որտեղ իրենց տաղանդը իրոք մաքսիմում կարող ենք մենք բացահայտել։ Tech4Armenia ծրագրի շրջանակներում STEM ոլորտում ուսուցիչներին ինչ պահանջարկ եք ծրագրել ապահովել ու ինչն է կարծում առաջիկա մոտ ժամանակահատվածում կստացվի բավարարել։ Դե նախ իրանք անցնում են մեր երկու տարվա ծրագրով, այդ արդեն առաջնարդական տարբեր skillset ենք մենք զարգացնում ու հիմա այսօր մենք ԴիջիԹեքի ընթացքում լսեցինք, որ մարդը երբ որ օրինակ սկսում է որպես ծրագրավորող ինչ-որ տեղ աշխատել, առաջին մի քանի նույնիսկ տարի շատ առաջնորդական բաներ իրանից չի պահանջվում, բայց եթե ինքը ուզում է աճի իր բիզնեսի մեջ, ինքը իրոք պետք է այդ տիպի skill set-ը ցույց տա, որ աճի։ Մեր ծրագիրը զարգացնում է այդ առաջնորդական տարբեր գծերը ու դա շատ կարևոր է։ Իսկ ինչ վերաբերվում է իրանց երկու տարվա պարտականությունների, իրենք դասանդում են ինչ-որ առարկա դպրոցում, բնագիտական սֆերայում, դպրոցից հետո իրանք ինչ-որ պրոյեկտներ են անում երեխեքի հետ ու շատ անգամ հենց Tech4Armenia-ի ծրագրով իրանք կոդինգ են դասավանդում տարբեր տիպի բաներ, որը շատ կարևոր է մեր երեխաների հետ։
Եվ նաև իրենք ստանում են կազմակերպության կողմից 30 կրեդիտի ոնց որ սերտիֆիկատ, որը թույլ է տալիս, որ իրենք ապագայում, եթե ուզենան շարունակեն էլի պետական դպրոցներում աշխատել, իրենք կարողանան դա անել։ Իսկ ինչա տալիս էս ամեն ինչը տարբեր կազմակերպություններին։ Երբ որ իրենց մարդը գնում է համայնքում աշխատում է, ինքը աշխատում է երեխաների հետ, ինքը դասավանդում է տարբեր բաներ, որը նաև կամպանիայի հետ ապագայում հետաքրքիր կլինի, այսինքն ինքը sense win-win situation, այսինքն մարդը գնում է, լավ բան է անում, զուգահեռ կամպանիան տեսնում է, որ էլի մարդ կարա վերցնի արդեն համայնքից, որը շատ ավելի պատրաստված է, եւ այդ cycle-ը շատ կարեւոր է, որ մենք տեսնենք, շարունակենք խոսել այդ cycle-ի մասին ու նաև հասկանանք ՏՏ ոլորտը ինչպես կարող է վաղվանից իրոք ինչ-որ ազդեցություն ունենա մեր դպրոցների, մեր երեխաների վրա եւ ապագայի վրա։ Tech4Armenia-ից անցնենք դասավանդիր Հայաստանին։ Ինձ հետաքրքիր է Լաչինի միջանցքի շրջափակման հետևանքով ինչ մարտահրավերների առաջ են կանգնել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ թիմի որոշ մաս Արցախում է աշխատում։ Այո, մենք Արցախում 2017 թվականից ենք աշխատում, շատ դժվար է ամեն ինչ, արդեն համարյա 3 ամիս անցել։ Մեր թիմը իրոք ընդեղ է գտնվում, մենք ընդեղ գրասենյակ ունենք, ուսուցիչներ, աշակերտներ, բայց ես շարունակում եմ անընդհատ սենց լավ իմաստով զարմանալ, թե մերոնք ինչքան ուժեղ են, մեր երեխեքը, մեր ուսուցիչները, մեր թիմը, իրանք շատ հումորով են վերաբերվում էս ամեն ինչին, շարունակում են 100%-ով մասնակցել ամեն ինչի մեջ, եթե իրենք ինտերնետով չեն կարողանում մտնեն ինչ-որ սեսիա, իրանք մտնում են հեռախոսով եւ այլն։ Այսինքն այդ պահանջը մնալ կրթական process-ների մեջ, մնալ թիմի մեջ եւ անել ամեն ինչ, որպեսզի Արցախի ապագան փոխվի, ինքը այդքան ուժեղ է, որ ոչ մի challenge արդեն չկա եւ մարդիկ անցնում են այդ ամեն ինչով։ Մենք ցավոք արդեն բավականին պատրաստ ենք այս տիպի սիտուացիաների համար։ Մենք ունենք էլի նոր ծրագիր, կոչվում է Education in Emergencies, հա կրթությունը արտակարգ իրավիճակների մեջ, եւ 2020-ից սկսվեց, երբ պանդեմիան ստեղծվեց, հետո պատերազմը եղավ, հետո հետ պատերազմական ինչ-որ բաներ եղան, ֆազաներ եղան, ու մենք կրթական sense content ունենք պատրաստված tablet-ների վրա, որոնք մենք արդեն ուղարկել ենք մեր երեխաներին նամանավատ Արցախում, եւ եթե հանգարց ինչ-որ բան ա լինում, երեխեքը միանգամից անցնում են այդ պլանշետներով, այդ ծրագրով իրանք շարունակում են մնալ կրթական process-ի մեջ, ու շատ կարևոր է նշել, շատ անգամ երբ որ մենք տեսնում ենք ինչ-որ այդպես վիճակներ, անընդհատ մտածում ենք ավելի անհրաժեշտ բաների մասին, հա, մեր հասկանալով ուտելիք, ջուր, դեղ, բայց մենք տեսնում ենք եւ աշխարհում, որ շատ նաեւ կարևոր է ամեն ինչ անել, որպեսզի երեխաները մնան կրթական process-ի մեջ, որովհետև այդ ստրեսը հետո շատ վատ ձևով ազդում է իրանց ապագայի վրա, այսինքն այդ պատասխանը, հա, այդ բանը, որ մենք ստեղծում ենք երեխաների համար, այդ պատերազմական ինչ-որ վիճակի ընթացքում, նաև պետք է ներառի իր մեջ կրթական կոմպոնենտը, ինքը շատ-շատ կարևոր է։ Եթե փորձենք ավելի դրական նոտայով ամփոփել, կուզեմ կարճ պատմեք նաև դասավանդիրի 2023-ի ծրագրերից, ինչ հիմնական ուղղություններով են ընթանալու աշխատանքները այս տարի։ Մեր հիմնական ծրագիրը, մեր երկու տարվա ծրագիրը, մենք հիմա գտնվում ենք շատ կարևոր փուլի ընթացքում, մենք հավաքագում ենք մեր նոր ուսուցիչների սերունդը, որ համարը իրանք անցնեն արդեն մեր ակադեմիան, ու սեպտեմբերից արդեն տեղափոխվեն գյուղ, համայնք եւ այդտեղ 2 տարի աշխատեն։ Եթե դուք մարդ գիտեք կամ եթե ես նայում եք, խնդրում եմ անպայման դիմեք մեզ, եթե հարցեր ունեք կամ չգիտեք ձեր համարա, ձեր համար չի, անպայման դիմեք, մեր թիմը կպատասխանի։ Նաեւ մենք շատ հետաքրքիր մագիստրոսի ծրագիր ենք ստեղծել ԵՊՀ-ի հետ,
մեր երկու տարվա այդ առաջնորդության զարգացման ծրագրի հիման վրա, այդ էլ է մեկնարկել այս տարի ու մենք կզարգացնենք, այսինքն անցյալ տարի այս տարի կզարգացնենք։ Մենք ունենք շատ հետաքրքիր պրոյեկտ, որը կոչվում է սերունդ դպրոցներ, իրենք ասենց ընդհանուր դասավանդիր Հայաստանի առաջնորդության մոդել է, բայց ոչ միայն մեր դասարաններում, որտեղ մենք աշխատում ենք, այլ նաև ընդհանուր դպրոցի համար, սերունդը ընդհանուր դպրոցի տրանսֆորմացիայի մասին է, ունենք շատ հետաքրքիր էլի կարելի է կարդալ մեր կայքում, և այլ շատ տարբեր բաներ ենք անում։ Ուղղակի ասեմ, որ ես իրոք հպարտանում եմ մեր թիմով, որովհետև մենք անդադ ինչ-որ ինովացիոն մտքեր ունենք, ինչ-որ նոր ծրագրեր ենք ստեղծում, ինչ-որ բան ստացվում է, ինչ-որ բան չի ստացվում, բայց մենք անդադ սովորում ենք և շարժվում ենք առաջ, ու նաև այդ ինովացիան գալիս է ամենատենց հետաքրքիր համայնքներից, Արցախից, համայնքներ, որոնք գտնվում են շատ դժվար ինչ-որ վիճակում են, և երևի ասենց ավելի պոզիտիվ նոտայի վրա, եթե վերջացնեմ իմ միտքը, ես հպարտանում եմ, որ մեր երեխեքը, մեր ուսուցիչները, մեր աշակերտները, տնորենները, դպրոցների ծնողները կարողանում են նույնիսկ այս ամենադժվար վիճակում տեսնել ինչ-որ լավ բան, տեսնել հնարավորություն ինչ-որ փոփոխություն բերել, ինչ-որ նոր բան ստեղծել, և եթե կան այս մարդիկ, ու եթե մենք այս ամեն ինչին հավատում ենք, ու մենք հավատում ենք, մենք միշտ կգնանք առաջ։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ, մերսի շատ։